Խնդիրը քննարկվում է միջազգային արբիտրաժում, այսինքն մենք նրանց հետ դատական պրոցեսի մեջ ենք, բայց դրան զուգահեռ արդեն իսկ պատվիրվել է փորձաքննություն նրանց կատարած աշխատանքի և չարվածի ընդհանուր գնահատականը տալու, որպեսզի մենք կարողանանք նոր կապալառուի հետ աշխատանքները շարունակենք։ Հիմա պրոցեսը ընթացքի մեջ է, մի քանի ուղղությամբ աշխատում ենք, այդ թվում նաև չինական ընկերության հետ ենք բանակցում, երեկ ես այս ամբյոնից դրա մասին խոսեցի, ու նաև այլ ընկերությունների հետ, որպեսզի հնարավոր մրցույթի պարագայում մենք ունենանք այնպիսի կապալառուներ, որոնք կարողանան աշխատանքը ժամանակին մեզ հանձնել։ Ինչ վերաբերում է ենթակապալառուներին, մենք արդեն երևի մոտ 20 օր առաջ կառավարության որոշմամբ բյուջետային վարկ ենք տրամադրել ենթակապալառուներին 0.01% տոկոսադրույքով, գրեթե սիմվոլիկ, և բնականաբար հիմա տեղի են ունենում նաև մնացած պրոցեդուրաները գումար այդ մարդկանց հասցնելու։ Բացառություն են կազմում, կկազմեն այն ընկերությունները, որոնք ներգրաված են քննության շրջանակներում տեղի ունեցող գործի մեջ, իսկ մնացածը կարող են օգտվել պետության տրված հնարավորությունից։ Հարավում արդեն իսկ ունենք պատվիրված նախագիծ դեպի Քաջարան, Ագարակ Քաջարան հատվածի, ճանապարհահատվածի և թունելի կառուցման համար։ Հաղթող ընկերությունը կա, իտալական ընկերություն է, աշխատանքները այս տարի տեղի կունենան։ Շնորհակալ եմ։